Ohne Schürzmühle, je weißor, als Paines, Arska Jürgen Kinelko, Menachkiri Archiv, Müsseren, Postkultum, Geistkultum, Juratuk Jamel, je Barkanere Gaprum ist Pain. Denk, Kitnebumeng Sazarapati, Usha Hamaliri, մեջ եւ արջեք որ ուղակի կիցը կամ շարունակությունը կամ միգուցե հենց բուն վայրնը այն մեծ ճակատամարտի որով վճռվեց մեր կյանքը եւ մեր գոյության իրավունքը այս աշխարհի տակ մայիս 28-ն ենք տոնում այսօր հանրապետության տոնը Մեր առաջին հանրապետության տոնը ծնունդն ենք տոնում այսօր։ Միայն պատկերացրեք, սիրելի ժողովուրդ, 1915 թվականից հետո մեծ ցեղասպանությունից, հայրենազրկումից, հայրենիք կորցրած ժողովուրդ հսկայական իմաստով մոլորված, հիվանդ, տկար, զանազան հիվանդություններով տարված Սոված բարեզբունի մասով, անորոշությունների մեջ, տագնապների մեջ, երդեղ նաև աշխարում փոթորկում էր պատերազմները, մեր ժողովուրդը և ոչ ամբողջը վճռեց պետությունը հռչակել։ Սա աննախադեպ բան է, եզակի երևույթը ողջ պատմության ընթացքում մարդկության պատմության։ Մատների վրա կարող եք հաշվել նրան դեպ, որ այդպիսի արհավիրքը ժողովուրդը ազգը կարող է դարձնել իր համար հաղթանակի խորհուրդ, ընդամենը մի քանի տարի հետո մենք գիտենք, որ մեզ ասած ամբողջ տեղեկությամբ Այս օրերը դարձան մեր կյանքի համար վճռական օրեր։ Այնտեղ չէր, այստեղ չէր, Սարդարապատի դաշտում չէր միայն կատարվում այդ դեպքը, այլ 106 տարի հետո նաև այսօր։ Մենք, որ ապրում ենք այսօր մեր հայրենիքում, մեր իսկ ստեղծած պետության մեջ, խոնարհումով պարտական ենք ուղղակի մեր հերոս նախնիներին առաջին հերթին։ Ինչ տեղ ունեցավ։ Թուրքական նշանավոր բանակները հաղթանակած անգլիացիներին, ֆրանսացիներին հաղթանակած անկասելիորեն ընթանում են դեպի մեր երկրի սիրտը։ Դրված էր սեղանի մեր ժողովրդի ոչնչացումը բարեզբուն իմաստով։ Իրագործելու են մեծ աշխարհակահաղական ծրագիրը, որ կոչվում է պանթուրանիզմ։ Ավիրելով գալիս էին և ասան ես դաշտ, Սարդարապատի դաշտ, ոչ ոք չէր սպասում, որ նման սխրանք տեղի կունենա մեր կողմից։ Գեներալ Սիլիկյան, Անելբեկ Փիրումյան, Արամ Մանուկյան գնացին Գևորգ 5-րդ գաղապարի մոտ։ Եվ այս մասին ես գրել եմ 1998 թվականին, վերնագրելով, որ Սարդարապատի ճանապարհը անցնում է Մայրաթոր Սուրբ Էջմիածնով, որովհետև այնտեղը հուղարկավորված Գևորգ 5-րդ գաղապարը։ Եվ ինչ էր խնդրանքը հրամանատարների, որ Ամենայն հայոց հայրապետը թողնի Մայրաթոր Սուրբ Էջմիածնը և բարձրանա Սևանի կամ Բյուրականի ապահով բարձունքները և այնտեղ պատսպարվի։ Եվ պատկերացրեք մի պահ, Վեհարանի բակը ցեղասպանությունը վերապրած անոթի ժողովուրդն էր, հիվանդ ժողովուրդը։ Ուղղակի Վեհարանի բակը, Մայրաթորի բակը
Եվ կողքի անտառը ամեն օր տասնյակներով մահեր էին արձանագրում եւ բուղարկավորություններ էին տեղի ունենում։ Ոչ զենք ունեին այդ ժողովուրդը, ոչ ֆիզիկական ուժ ունեին, եւ դեռ ավելին ամեն ինչ պակաս էր իրենց մոտ։ Եվ երբ Վեհապարը լսեց մեր զորականներին, դարձավ եւ դիմեց այդ ժողովրդին, հենց այդ ժողովրդին, ինչ որ իմաստով հուսահատ ժողովրդին, ասելով ազգ Հայոց, մեր դարավոր բանական թշնամին, Անդր Արաքսյան իր թեթև հաջողություններով հղփածած գալիս է մեր աշխարհի վրա, ուզում է գրավել մեր կյանքի և կենսագրության սիրտը, Մայրաթոր Սուրբ Էջմիածինը և մայրաքաղաք Երևանը։ Եվ հետևյալն է շարունակում ասելու, որ մենք շատ, շատ արավիրներ ենք տեսել, վտանգներ ենք տեսել, և եթե հասել է ժամը մեզ համար, մեր կյանքերը կնքելու, ապա ինչու անենք այն, ողորմելի զերունների պես, և ոչ թե կանգնենք թշնամու առջև, և կարողանանք պաշտպանել մեր կյանքն ու կենսագրությունը, մեր ժառանգությունը, մեր արժեքները։ Եվ հետևաբար ես, որպես ամենայն Հայոց հայրապետ, որ Աստծու ողորմությամբ և իմ ազգի ընտրությամբ դարձել եմ այս բոլորի պահապանը, ինձ պատիվ ընկել, ես ասում եմ, ոչ և ոչ և հազար անգամ ոչ, ես չեմ լքի Մայրաթորը։ Եվ եթե ասել ես ժամը, ես կնախնդրեմ ընկնել նրա գավթում, քան թե հեռանալ այս սրբավայրից, որի կահակալի պատիվն ունի։ Եվ դառնում է ժողովրդին, այդ խեղճ ժողովրդին, ասելով, պատրաստ եք ելնելու։ Եվ ժողովուրդը ինչ են ասում։ Այդ ժողովուրդը, ոչ մի բան չունեցող ժողովուրդը, բացի իր սեփական կյանքը, այն էլ հյուծված ու խոցված, ասելով, պատրաստ ենք ելնելու, Վեհապարտեր։ Եվ շարունակում է ծերունազարդ հայրապետը։ Ես միշտ էլ հավատացել եմ իմ ժողովրդին, և գիտեմ, որ մենք մեր վերջին խոսքը չենք ասել անարգ թշնամուն, և այդ խոսքը պիտի լինի հաղթական, և այդ խոսքը եղավ հաղթական, և այդ խոսքը պիտի շարունակի լինել հաղթական, քանի մեր բերաններում շունչ կա, մեր երակներում արյուն է հոսում, քանի դեռ մենք մեր ոտքերի վրա ենք, մեր գլուխը բարձր, մեր ձեռքերը ամուր, ապրում ենք խոցված այս մեր հայրենիքում, մեր պետության մեջ, հակառակ բոլոր ստորացումների և նվաստացումների, Հայոց հայրապետի այդ խոսքը արձագանքում է մինչև այսօր, և մենք, այո, ունենք մեր խոսքը ասելիք, ոչ միայն անարգ թշնամուն դրսում, այլ մեր կենսագրության վնասարարին ներսում։ Այսօրվա մեր իրականությունը, սիրելի ժողովուրդ, ոչ միայն մեր հայրենիքի ֆիզիկական
գոյության մասին ես բազմաթիվ առիթներով ասել եմ, այլև հատկապես բովանդակության և էության մասին, ձեր մասինը, մարդիկ, ձեր էության մասինը, կենսակերպի փոփոխության մասինը, ապրելու կամքը կոտրելու մասինը, ժառանգության զգացումն ունենալը, կողանալու մասինը, կենսագրությունը ոչնչացնելու մասինը, խորհրդանիշները ուրանալու մասինը, որոնցից մեկն էլ հենց Սարդարապատն է, այս հուշահամալիրը, իր ահեղությամբ, իր վեհությամբ, իր հաղթանակի տեսիլքով, իր ճշմարտությամբ, և այո, այսօրվա պայքարը որքան ֆիզիկական, երկու և ավելի անգամ հոգևոր և բարոյական դաշտում է, մարդիկ միգուցե չեն հասկանում դա, բայց դա է ինքը, այնտեղ եթե ավերվեց, մնացած ուղղակի ձեռքի հետ գնացողը, ինչը պատահում մեզ, երբ դժվարության ժամին թողնում ենք մեր տունը, որովհետև հոգեպես չենք դիմանում, որովհետև մեզ համար այրենիքը դառնում է փոփոխության ենթակա, մենք պիտի վերացնենք այդ բոլոր գաղապարներն ու կաղապարները, որոնք ես չեմ ավատում, որ մեր ստեղծածն են, այլ ներմուծված են մեր մեջ, ներդրված են մեր մեջ, և մենք սիրով համակերպել ենք դրանց հետ, դարձրել ենք մերը, այսպիսի բովանդակության, փոփոխության մասին է իմ ասելիքը, որ մենք ստի հետ հաշտ չլինենք, կեղծիկի հետ որևէ ձևով միացած չլինենք, որ թշնամության, ատելության խողովակ չլինենք, որ հպարտության ու անպարտավանության կրողներ չլինենք, այլ այս բոլորի հակառակը, հանձ դառնենք ճշմարտությամբ ապրել, հանձ դառնենք արդարությունը դարձնել մեր կյանքի ուղեգից, հանձ դառնել հաշտություն սերմանել, հանձ դառնել սիրո և պատիվ ընծայելու մեջ առաջ ընկնել, և այո ինձ հարցնում են, ի՞նչ տեսակ Հայաստան ես երազում, ես երազում եմ, միշտ ասել եմ, երեք այբերի, երեք այերի Հայաստանը, ազատ քաղաքացիների, արդար հասարակության, անդրության և աստվածասեր ժողովրդի, այսպիսի Հայաստան եմ ես երազում։ Այսպիսի Հայաստան են երազել մեր նախնիները, այսպիսի տեսիլքով են Սարդարապատի մեր հերոսները դուրս եկել մարտի, ոչ միայն անուն այրենիքի, այլ որպեսզի բարձրանա ճշմարտության կողմը, սա շատ կարևոր է ժողովուրդ, դա գաղապար չի միայն, կենցաղակերպը, կենսակերպը, վարկագիծը, թե դու որքան ես պատրաստ ապրելու ճշմարտության համար, որքան ես պատրաստ ինքդ քեզ ընծայելու ճշմարտության համար, որքան ես պատրաստ զրկանքներ, հալածանքներ և այլն կրելու ճշմարտության համար, թե ասելու, թե գործելու ճշմարտության համար, մեր կյանքում սա պիտի կենսական չապանիշ դառնա, մեր վարկագիծը պիտի դառնա, ոչ ոք պիտի չվախենա ճշմարտության մասին խոսելիս, ոչ թե իր պատկերացրած ճշմարտությունը միայն, այլ են բացարձակ ճշմարտությունը, որ կա մեր կյանքում, օրինակ, ինչ է նշանակում, մի ամբողջական հայրենիք զիջել, հանձնել և նրա կողքով սուսուփ ուսանցնել, եսի նկատի ունեմ մեր Արցախ աշխարհը, մի ամբողջական սահման կտրել, չապել, ձևել և նրա կողքով սուսուփ ուսանցնել, մարդկանց հալածել, հայացների համար կալանավորել, անընդհատ ճնշել և նրա կողքով սուսուփ ուսանցնել, մարդկանց կեղեկել ուղղակի բարձ բուն իմաստով, ծառայեցնել իրենց սեփական շահերին ու աչուկներին և նրանց կողքով սուսուփ ուսանցնել, մարդկանց դարձնել գերի և ստրուկ,
ստեղծել համակարգեր, որոնք միայն իրենց են ծառայում, իրենց 4 ոտանի կամ 3 ոտանի աթոռներին, որոնք ոչ մի արժեք չունեն կյանքում, բացարձակ, և նրա կողքով սուսուփուս անցնել, տեսնել, թե մարդը աչքիդ առջև փողի պատճառով, այդ ոսկե հորտի պատճառով, ինչպես է վերափոխվում, տրանսֆորմացում, դառնում իր կենդանի բոլորովին, և նրա կողքով սուսուփուս անցնել, չի կարելի այդպես, չի կարելի, մենք պետք է մեր միտքը ամբողջությամբ, մեր հոգին ամբողջությամբ վերափոխենք ու վերապատրաստենք, այս շարժումը նաև դրա մասին է, այդ պատճառով ենք այս գիշերվա ժամին այստեղ, այդ պատճառով ենք ուզում դիմավորել մեր սարդարապատը, մեր բաց աչքերով և հաստատ ուխտով ու երդումով, որ այս ճանապարհից ոչինչ և ոչ ոք չի կարող մեզ որևէ ձևով բաժանել. Սա մեր հայրենիքն է, սա մեր հայրենիքն է, մեր ժառանգությունը, մեր իրավունքը, մեր գոյությունը, ամեն միլիմետրը, ոչ միայն թանկ, այլև թանկագին է մեզ համար, այնտեղ միշտ ասել եմ ավելի շատ արյուն կա, քան ջուր, և չի կարող այլ կերպ լինել, չի կարող լինել այլ կերպ, և այդ սիրուց ոչ ոք, ոչ մահը, ոչ կյանքը այդքան իշխանություն չունեն, որ մեզ բաժանեն։ Ժողովուրդ ջան, շնորհավորում եմ բոլորիդ ու բոլորիս, ապրում ենք թեպետ գերեվարված Հայաստանում, ստին գերեվարված Հայաստանում, վախերին գերեվարված Հայաստանում, ստորացումներին, նվաստացումներին, այս կապանքներին գերեվարված, և նրանք ծնող ու աճեցնող դժբախտաբար սեփական իշխանության կողմից գերեվարված Հայաստանում, գերի դարձած Հայաստանում, ճորտ դարձած կամ փորձելով ճորտ դարձնել, հենց մենք դրա համար ենք այսօր այստեղ, մենք դրա համար ենք այսօր հրապարակներում, ասելու, որ սա վերջ պտի գտնի և նոր կյանքի սկիզ պտի դառնա, ասելով, որ հոգևոր Հայաստանը պետք է հաղթի այս նոր կամ թազա Հայաստանի, չի կարող այլ կերպ լինել, այլապես մեզ համար այլ ընտրանքը մահն է դառնալու։ Խորհրդավոր գիշեր այս գիշերը, կամ առավոտը դառնում, լույսը բացում, հուսանք, որ Սարդարապատի մեր հերոսները աղոթենք ու մաղթենք, որ երկնքից նաև կառաջնորդեն մեզ, որոնց շարքին են նաև մեր այսօրվա հերոսները, մենք այդ հերոսական շղթան երբեք ու երբեք պիտի չկտրենք, որովհետև մեր ժառանգականությունն ու ժառանգությունը դրանից է գալիս, մեզ խապում են ու վախեցնում, որ հայրենիքի համար ինքնին ծայվելը ոչ մի արժեք չունի, ամենամեծ արժեքն ունի, ամենամեծ, որովհետև մեր իղձերը, մեր երազանքները ավելին են ժողովուրդ, կան մի քանի տարվա կյանքը, հավատացեք սրան, այդպես ապրեք, իղձերով ու երազանքներով և նրանք իրականացնելով ապրեք, ծգտելով ապրեք, նրանց հետևից գնալով ապրեք, մենք մի օր զամանապակվելու ենք մեր շիրիմներով, մեզ կհիշեն, չեն հիշեն շիրիմների նայելով, չգիտեմ, բայց մեր կյանքով կհիշեն, մեր իղձերով կհիշեն, մեր երազներով կհիշեն, որոնք միտված չեն միայն մեր սեփական կյանքին ու ընտանիքներին, այլ մեր ընտանական կյանքին, այնպես ինչպես մեր առջևից գնացող մեր մեծ նահատակները։ Մենք շատ անելիք ունենք այս օրերին, որպեսզի Սարդարապատն էլ չգողանան մեզանից, որպեսզի մեր արդար դատը չգողանան մեզանից, և դեռ անելիք ունենք ոչ միայն
նրան կանխարգելելու, այլ վերականգնելու։ Անելիք ունենք որպես հանրություն, որպես ժողովուրդ, որպես ազգ, ապակինվելու, բուժվելու, անելիք ունենք զարգանալու, անելիք ունենք նոր կյանք ստեղծելու, հնարավորություններ տալու մարդկանց, նոր պետություն դառնալու, ամուր, ամրոց պետություն, հնարավորությունների պետություն, Սուրբ գրային խոսքով մեղր ու կաթի պետություն, աստվածային օրհնության պետություն, հավատարմության պետություն, ժառանգություն ունեցող պետություն, իր արժեքներին հավատացող պետություն, ոչ միայն գրգով, գրելով, այլև ապրելով, իր քաղաքացիներին պաշտպանող պետություն, ոչ թե հալածող պետություն։ Սա պետք է լինի մեր հավատամքը, այս հաղթանակած հուշարձանի առջև, իր զանգերով, իր ահեղ ու սխրալիս ճանապարով։ Չլիներ սարդարապատ, չենք լինի այսօր մենք։ Չլիներ մայիս 28, չենք լինի այսօր մենք։ Եվ հետևաբար, մեր խոնարհումը հայտնելով մեր մեծերին, մեր նախնիներին, մենք ընթանալու ենք առաջ նաև նրանց համար, որպեսզի նրանց ժառանգությունը մեզ կտակած չդառնա ոչինչ։ Ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, մենք շատ հարցականներ կունենանք մեր մտքերի մեջ, շատ հարցականներ, շատ պատճառներ կունենանք մեկ բան չանելու համար, ընդամենը մեկ բան չանելու համար, բայց ունենք մեկ պատճառ հազար բան անելու համար։ Այդ պատճառը մեր հայրենիքն է, նրանից բխած մեր ինքնությունը, նրանից բխած մեր ժառանգությունը, նրանից բխած մեր օր լինելը ընդհանրապես, մեր առջև և աշխարհի առջև։ Եվ մենք պիտի միասին իրականացնենք այդ տեսիլքը, դառնալու այն ժողովուրդը, այն երկիրը, ուր ցգտում է մեր օքին, այն երկիրը, որը մեզ համար ոչ թե պարզապես բնակավայրը, այլ մեր սրբազան հայրենիքն է, այնպիսի ոգով, ինչպիսին էին սարդարապատի հերոսները, ինչպիսին էին մեր ողջ ճանապարհի հերոսները, մինչև այսօր, շնորհավոր մայիս 28-ը։ Հուսանք եմ մաղթեն, որ այս մայիս 28-ը դառնա մեզ համար նոր ուղեգից, նոր ճանապարհ, 24 ժամ աշխատելու ճանապարհ, անընդհատ աշխատելու ճանապարհ, երջանկություն ունենալու ճանապարհ այդ աշխատանքի մեջ, սեփական կարիքները հոգալու մասին չմտածելու ճանապարհ, այլ ամբողջ ժողովրդի, ազգի, նպատակի, օրակարգի առաջ ընթանալու մասին մտածող ճանապարհ, վերականգնումի ճանապարհ, միմյանց սիրո մեջ գտնվելու ճանապարհ, եւ վերջապես հաշտության ճանապարհ, բոլոր առումներով մեր լայն ընդհանրական կյանքի մեջ։ Աստված օրհնի բոլորիդ, յուրաքանչյուրիդ, որ այս ժամին այստեղ է, յուրաքանչյուրիդ, որ դեռ գալիս են այստեղ լինելու, այս հաղթանակը մեզանից, ինչպես ասացի, չեն կարող խլել, չեն կարող, ոչ ոք չի կարող, կալանքն էլ չի կարող, նեղությունն էլ չի կարող, տո նույնիսկ մահը չի կարող խլել մեզանից այս հաղթանակը։ Զրուցում եմ միասին, ես շատ եմ ուզում, որ մենք մտածենք մեր անմահության մասին, ժողովուրդ, անընդհատ իմ մտքի մեջ ամեն օր, գրեթե ամեն օր, ես շատ եմ խորում անմահության մասին, ամեն մարդ պետք է մտածի իր անմահության մասին,
սովորական չենք կարող ինչպես ասացի դարձնել մեր կյանքը։ Մենք կոչված ենք անմահ լինելու։ Մեզ միայն պետք է այդ կոչումը իրականություն դարձնել։ Ինչպես որ ասել եմ, մեր ազգը իր գոյաբանությամբ ընտրված ազգը, ընտրված Աստծո ազգը, եւ ես չեմ ասում դա իմ հայրերն են ասում, ձեր հայրերն են ասում, մեր համբուրելի հայրերն են ասում, մեր պաշտելի հայրերն են ասում դա, ապրած մարդիկ են ասում դա, ոչ թե տեղից ընկած մարդիկ, ապրած, խորքով ապրած, տիեզերքի ճշմարտություններն իմացող մարդիկ, աստվածային ճշմարտություններն իմացող մարդիկ, հայրենիք ունեցող մարդիկ, մեր մեծ հայրերն են ասում դա, որովհետև իրենք ապրել են ընտրված լինելու հաճույքը, քաղցրությունը եւ նաեւ ծանր պատասխանատվությունը։ Եվ այդ գոյաբանորեն մեր այդպիսին ընտրված լինելը, մենք կոչված ենք կյանքում վարկագից դարձնելու, կենցաղ դարձնելու, հրաժարվելու բոլոր տեսակի կապանքներից, բոլոր տեսակի փոքրոկություններից, քնտիություններից, բոլոր ամենապարզ կենցաղից սկսած մինչև ամենաբարձր գաղափարները, մեր անձնական կյանքից մինչև անանձնական սավառնումները։ Եվ այո, ամեն մարդ ամեն օր պետք է մտածի իր անմահության մասին։ Հիշեք, ժողովուրդ, սա էլ եմ ասել, նորից եմ կրկնել, որովհետև ինձ համար կյանքի սկզբունքը, ես մահից չեմ վախենում ոչ մի ձևի, այո, ոչ էլ մտածում եմ դրա մասին, որովհետև Աստված մեր առաքյալի բերանով փոխանցել է մեզ, նախ ապրել է որպես անմահ, գործել է, հաղթել է մահվան մեր Տեր Աստված, եւ փոխանցել է մեզ ասելով, ուր է մահ քո հաղթանակը, ուր է գերեզման քո հաղթանակը, ուր է մահ քո խայթոցը։ Եվ սա յուրաքանչյուրի կյանքի սկզբունքը պիտի դառնա, ոչ մի բանից չվախենալ, որովհետև անմահության կոչում ունես դու, ոչ մահանալ, մահը քեզ կընտրի իր ձևերով, կերպերով, տեսակներով, եղանակներով, բայց անմահության ճանապարհորդը դու ես, անմահություն ընտրողը դու ես, դու ես նրա կրողը և իրականացնող ես կյանքում։ Ավելի մեծ ու ավելի քաղցր բան չկա, երբ մարդ հասնում են աստիճանին, որ ինքը անմահը։ Այդպիսին են եղել մեր հերոսները Սարդարապատի, տեսեք, 106 տարի է անցել, կամ քանի տարի են, որ անցնի, մենք գալու ենք հիշելու, կամ մեր սերունդները գալու են հիշելու, խոնարվելու, և նրանք միշտ ներկա են լինելու, սա է անմահությունը կյանքի, մշտական, և մեր կենցաղի, կենսակերպի, վարկագծի առանց կպտի դառնա։ Մի դարձեք սովորական ժողովուրդ, մի դարձեք պարզապես ապրողներ, դարձեք հատուկ ժողովուրդ, ավելի ճիշտ մնացեք հատուկ ժողովուրդ, և դարձեք արարողներ, ստեղծողներ, պատասխանատվությամբ, սիրով և աստվածային օրդությամբ։ Շնորհավորում եմ բոլորին, դեմ ուզում ապրիկին շատ լավ, ժողովուրդ ջան, մենք դեռ ճանապարհ ունենք անցնել, դեռ արդյոք ինչպես ասացի, այս ճշմարտության պայքարի մեջ մենք պետք է որևէ ձևով չերք մտենք։ Այո, մեզ համար կլինեն շատ բաներ անհասկանալի, անտեսանելի,
հարցականներով լեցուն, բայց նրանք որև է ձևով մեզ նահանջելու և երկ մտելու տեղիք չպտի տան։ Այս շարժումն ու պայքարը պտի հասնի իր տրամաբանական ավարտին։ Եվ հասնելու է, ուրիշ տարբերակ ճանապարհ չունենք ուղղակի, վերստին եմ ուզում ասել, ամեն մարդ թող այդպես մտածի, որովհետև ոչ թե որ ինքն իրեն համոզի, այլ դա այդպես է։ Այո։ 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 Եվ հետևաբար, երբ չի մնում ելք ու ճար, հետեն են գնում հնար, այսպես ծակեց արեգակեց Սարդարապատի մարդը մեծ, այսպես ծակեց արեգակեց Սարդարապատի մարդը մեծ, սանգե ողանջեք սրբազանկա ջերին կանչեք, այս Սարդար մարդի սերում է դու մեզ ճանաչեք միասին երկելու ենք մեր հանրապետության օրհներգը, որը ծնվել է հենց այս խորհրդով, լինելով առաջին հանրապետության օրհներգը, մեր ցեղասպանության արյունից ծնված հանրապետության օրհներգը։ Եվ այո, պետք է մեզ համար շատ կարևոր մշակույթ դառնա մեր օրհներգը երկելը, մենք չենք անում դա, մեր դրոշը ծածանելը, մենք չենք անում դա, պետք է փարված լինենք մեր խորհուրդներին, ժողովուրդ ջան, որպեսզի որևէ մեկը, ինչ էլ ով էլ ուզում է լինի, ռիսկ չանի անգամ դրա մասին մտածելու։ Շատ կուզեմ ես տեսնել մեր դրոշները ծածանվող մեր քաղաքներում, գյուղերում, մեր հայրենակիցների ձեռքերին, շատ կուզեմ տեսնել բոլորը երկող մեր հանրապետության օրհներգը, որը մեզ համար ամենամեծ խորհուրդն է։ Մի ամաչեք ինքնաարտահայտվում, դա մեր ընդհանրական պատկերն է։ Ինչպիսի սրբությամբ որ վերաբերվում ենք, այդպիսի սրբությամբ էլ վերաբերվում ենք մեր ընդհանրական կյանքին։ Հետևաբար այս առաջին ժամերին, այս առաջին րոպեներին հրավիրում եմ, որ մայիս 28-ի խորհրդով, մայիս 28-ի միջով անցած մեր հանրապետության օրհներգը միասին երգենք, մեր ձեռքները մեր սրտերին, մեր գլուխները բարձր, մերժած բոլոր ստերն ու նվաստացումներն ու ստորացումները, որպես վեհ հաղթանակող և հաղթանակի ճանապարհով ընթացած Աստծո ժողովուրդ։ Մեր հայրենի ազատ անկախ, որ ապրել է զարեդա, յուր հորդիքը ա
Yo.